Երբ ձմեռային փետրվարը նոր է սկսում իր արծաթափայլ հետքը թողնել տարվա շեմին, տիեզերական ժամացույցը կտկտիկանի մի յուրահատուկ պահ։ Ձնաբքելի և աստղերի լույսի քողի տակ կբացվի բախտի պատուհան, և դրա թարմ հոսքը կդիպչի ընտրված համաստեղություններին։ Մոլորակային էներգիաները կհամընկնեն հաղթական օրինաչափությամբ, և նրանք, ովքեր պատրաստ են ընդունել այն, կհայտնվեն մի ժամանակաշրջանում, երբ ջանքերը պտուղ կտան, և ներքին լույսը կարտացոլվի արտաքին իրադարձություններում։ Եկեք միասին խորանանք այս աստղագիտական կանխատեսման մեջ և տեսնենք, թե ով կլինի հատկապես նախընտրելի։ Կարիճ։ Խորը հոսանքները ձեզ կտանեն հաջողության ափեր։ Ձեր տարերքը՝ ջրի անդունդը, կսկսի նրբորեն, բայց անխուսափելիորեն աշխատել ձեր օգտին։ Հովանավոր մոլորակները կբացվեն այնպիսի կոնֆիգուրացիայով, որ ամեն ինչ, ինչ դուք կուտակել և սնուցել եք գաղտնի, գաղափարներ, կապեր, նույնիսկ չարտահայտված մտադրություններ, հանկարծակի կգտնի հզոր աջակցություն դրսից։ Սա այն ժամանակն է, երբ ձեր լեգենդա խորաթափանցությունը կդառնա ձեր ամենամեծ ակտիվը։ Դուք բառացիորեն կսկսեք բախտավոր լինել խորը վերլուծություն և ռազմավարական մտածողություն պահանջող հարցերում։ Մի զարմացեք, եթե վտանգված է զգալի ռեսուրս կամ իրավիճակին ներսից ազդելու հնարավորություն։ Գլխավորը հոսանքին չդիմադրելն է։ Այն գիտի ձեր ճանապարհը դեպի բարգավաճման անվտանգ հանգրվան։ Խեցգետին։ Զգացմունքային և ֆինանսական աջակցության ալիք։ Ձեզ համար, սիրելի խեցգետիններ, այս հաջողության գիծը կդրսևորվի որպես հուսալի տնային հենարան ունենալու երկար սպասված զգացողություն։ Լուսինը, ձեր կառավարիչը, ներդաշնակվում է ֆինանսական ոլորտի բարերարների հետ։ Սա խոստանում է ոչ միայն պատահական եկամուտ, այլև կայուն հիմքի ձևավորում, գուցե հին ավանդի բարենպաստ պայմաններ, ընտանեկան ջանքերի աջակցություն կամ բնակարանային հաջող լուծում։ Բայց բանալին ներքին վստահությունն է։ Դուք կդադարեք շտապել, կձեռք բերեք հուզական բալաստ, և այս հանգստության վիճակից կսկսեն ժամանել ամենաառատաձեռն առաջարկները։ Հարմարավետություն ստեղծելու ձեր տաղանդը կվերածվի շահութաբեր նախագծի։ Այծեղջյուր։ Բանականության արևը հանդիպում է Ուրանի հանճարին։ Պատրաստվեք, որ մի հանճարեղ գաղափար կհարվածի ձեզ կայծակի պես։ Ուրանը, խորաթափանցության գեներատորը, արդյունավետ երկխոսության մեջ կմտնի ձեր կառավարիչ Սատուրնի հետ։ Սա հազվագյուտ պահ է, երբ ձեր կարգապահությունն ու կառուցվածքային մտածողությունը կհանդիպեն հեղափոխական առաջընթացի։ Հաջողությունը կգա մտավոր աշխատանքի միջոցով, բայց այնպիսի ձևով, որը կզարմացնի ձեզ ձեր սեփական քաջությամբ։ Աշխատանքի վայրում ոչ ավանդական լուծումը, ձեր փորձագիտական կարծիքի հանկարծակի ճանաչումը կամ տեխնոլոգիական ստարտափը կարող են արդյունավետ լինել։ Մի վախեցեք շեղվել ծեծված ճանապարհից, ձեր միտքն այժմ ձեր ամենամեծ դաշնակիցն է և այն ձեզ կտանի դեպի հաղթանակ։ Ցուլ։ Կայունությունը հանդիպում է բարենպաստ փոփոխության։ Ձեր տիեզերքը, որը սովորաբար այդքան հանգիստ և կանխատեսելի է, հանկարծակի կփայլի նոր գույներով, առանց վնասելու իր հիմքը։ Վեներան, ձեր կառավարիչը, կստեղծի ասպեկտներ, որոնք նրբորեն կշրջեն իրադարձությունները ձեր օգտին։ Խոսքը հանկարծակի շրջադարձերի մասին չէ, այլ այն մասին, թե ինչպես ճիշտ մարդիկ և հանգամանքները բնականաբար կտեղավորվեն ձեր կենսակերպում։ Դուք հաջողություն կունենաք արժեքների հետ կապված ոլորտներում, դա կարող է ներառել հաջող գնում, եկամտի աճ կամ ձեր կարգավիճակի ամրապնդում։ Դուք կզգաք, որ ձեր ոտքերի տակ հողը դառնում է ավելի բերրի, և աճի հնարավորությունները կհայտնվեն կարծես ինքնուրույն, առանց աղմուկի կամ պայքարի։ Աղեղնավոր։ Անցյալի բուժումը որպես ապագայի ցատկահարթակ։ Յուպիտերը, ձեր կառավարիչը, լույսի ճառագայթ կսփռի ձեր փորձի ամենահեռավոր վայրերում։ Բախտը կսկսվի հին բեռի ներքին ազատագրմամբ, լինի դա իրավիճակ, կարծիք, թե վերաբերմունք։ Սա այն ժամանակահատվածն է, երբ դուք կարող եք գեղեցիկ և շահավետ կերպով ավարտել երկար պատմություններ։ Հնարավոր է, հին պարտքը մարվի, կամ ներողություն ստանաք, որը կբուժի վերքը, կամ պարզապես վերանայեք ձեր փիլիսոփայությունը և դա դռներ կբացի։ Ձեր հաջողությունը կայանում է թեթև սրտով թողնելու և առաջ քայլելու ձեր ունակության մեջ։ Այդ դեպքում ձեր մանևրելու տարածքը կընդլայնվի, և դուք կշարժվեք առաջ նորացված ոգևորությամբ։ Ձկներ, կախարդանքով եւ հնարավորություններով լի դաշինքներ։ Ձեր բախտը կգայ ոչ թե մենակ, այլ ձեռք ձեռքի տված ուրիշների հետ։ Նեպտունը կպարուրի ձեր սոցիալական կապերը վստահության եւ փոխըմբռնման գրավիչ փայլով։ Դուք կոգեշնչվեք գործընկերության, համագործակցության եւ ուժերը միավորելու ցանկացած ձևով։ Ամենակախարդական հնարավորությունները կառաջանան ընկերների, գործընկերների կամ նույնիսկ պատահական հանդիպումների միջոցով։ Լսեք ձեր ինտուիցիային հասարակական միջոցառումների եւ գործնական հանդիպումների ժամանակ, այն ձեզ չի հիասթափեցնի։ Ինչ-որ մեկը ձեզ կառաջարկի այն, ինչի մասին դուք միայն մշուշոտ երազել եք։ Ձեր խնդիրը չէ թաղվել ինքներդ ձեզ մեջ, այլ բաց լինել աշխարհի համար, քանի որ ձեր տարերքը հիմա կապերի օվկիանոս է, որը թանկարժեք մարգարիտներ է բերում ձեր ոտքերին։ Կույս։ Գերազանցության եւ ծառայության ճանաչում։ Եկել է ժամանակը, երբ ձեր մանրակրկությունը, աշխատասիրությունը եւ ամեն ինչ կատարելության հասցնելու ցանկությունը ոչ միայն կնկատվեն, այլև բարձրաձայն կգնահատվեն։ Ձեր հովանավոր Մերկուրին ակտիվացնում է ձեր կարիերայի եւ հանրային ճանաչման ոլորտը։ Ձեզ կարող են հրավիրել կարևոր պաշտոնի, պարգևատրել մրցանակով, խնդրել կիսվել ձեր փորձով կամ պարզապես սկսել գնահատվել այնպես, ինչպես արժանի եք։ Այստեղ հաջողությունը ձեր ներքին աշխատանքի եւ ձեր արհեստի վրա բնական արդյունք է։ Մի ամաչեք, ընդունեք գովասանքն ու նոր պարտականությունները, դուք ձեր խաղի գագաթնակետին եք եւ աշխարհը պատրաստ է շնորհակալություն հայտնել ձեզ դրա համար, առաջարկելով զգալի բոնուսներ։